Նախապատմական ժամանակաշրջանն ավարտվել է այն ժամանակ, երբ ծնունդ է առել գրավոր խոսքը։ Ըստ էության, մարդը մտել է պատմության մեջ այն օրվանից, երբ սկսել է գրի առնել պատմություններ։ Գիրն է տարածել գիտելիքներ գիտության ու տեխնիկայի, մշակույթի ու արվեստի վերաբերյալ։ Պատմության մասին կարևոր տեղեկություններ են հաղորդել նաև սեպագիր արձանագրությունները, որոնք մինչ այսօր խնամքով պահպանվում են։ Նման սեպագրեր կան Էրեբունի պատմահնագիտական արքելոց թանգարանում, որոնք այսօր ցուցադրվել են գրավոր ժառանգություն խորագրի ներքո Եվրոպա ընդհանուր ժառանգ ծրագրի շրջանակում։ Բոլորիս հայտնի է գրավոր ժառանգության դերը ընդհանուր առմամբ մարդկության զարգացման, մեր պատմության ներկայացման, պատմական փաստերի փոխանցման հարցում և մասնավորապես այդ թվում նաև սեպագիր արձանագրության դերը։ Այս մեկ ամիսը սեպտեմբերից մինչև հոկտեմբերի սկիզբը մեկ ամսվա ընթացքում Եվրոպական ժառանգության օրերը դա այն միջոցառումն է ամբողջ մեծ եվրոպական տարածքում, որը միավորում է բոլոր եվրոպական ազգերին, բոլոր երկրները, ովքեր հանդիսանում են Եվրոպայի խորհրդի անդամ։ Արքելոց թանգարանի բակում կազմակերպված փոքրիկ ցուցահանդեսը այցելուներին առաջարկում է թեմատիկ 5 պաստառներ, ներկայացնելով գրավոր ժառանգության պատմության հիմնական փուլերը՝ հազարամյակներ առաջ ստեղծված ժայռապատկերներից մինչև Գուտենբերգ նախագիծ և էլեկտրոնային գրադարան։ Հրաշալի ցուցահանդես է, ինչպես գիտեք, մարդկության գոյության ողջ պատմության ընթացքում նրա գրավոր ժառանգությունը ամենակարևոր դերն է խաղում դասերունների միջև հոգշղթայական կապն ապահովող ամենամեծ արժեքն է։ Եթե նախկինում երիտասարդությունը որոշակի ուրեն չէր հասկանում և չգիտեր իր հեռացել էր իր արմատներից, այսօր մենք ուրախալի փաստ պետք է նշեմ, որ բոլոր բնագավառներում մենք տեսնում ենք զարթոնք։ Ուրարտական սեպագրերը հետաքրքրություն ու հիացմունք էին առաջացրել ոչ միայն տեղացիների, այլև Եվրոպայի ժամանած հյուրերի շրջանում, իսկ այդ ամենին այցելուները դեռ առիթ կունենան ծանոթանալ մինչև նոյեմբերի 1-ը։ Մերի Մարտիրոսյան, Ավետիս Տավյան, Երկիրն Այսօր։